ասացիր մազից եմ վախենում։ Չէ, մազից զզվում եմ, որովհետև դու ինձ ասացիր, որ ինչ-որ սև արկղ է լինելու։ Այո, դրա մասին մի քիչ հետո։ Չլինի։ Ես կատուներից եմ շատ վախենում ու ի դեպ կատու ունեցել ենք, մենք պահել ենք տանը կատու, շատ նորմալ հարաբերություններ ենք ունեցել կատուի հետ։ Բա ինչ ես ուզում աշխարհի մյուս կատուներից։ Միշտ եղել է և կաշուն, տարբեր շներ ենք ունեցել, բայց երբ ուսանող էի, փողոցում, այդ տրավման, հա, պատմեմ, փողոցում մի աղջիկ կարկանդակ, պիրաժկի էր ուտում, և այսպես քայլում էր արագ, ուսանող աղջիկ, ու կատուն 2 մետր հեռավորությունից, գետնից, թռավ գլխի վրա այդ աղջկա, կամ ուզում էր կարկանդակը գողանար, կամ չգիտեմ, ու սկսեց գզել մազեր։ Մենք շատ վախեցանք, դե բնականաբար շատ երիտասարդ էինք ու արագ փախանք համալսարան, բայց այդ տրավման մնացել է մինչ օրս։ Ես այնքան եմ վախենում կատուներին տեսնելիս, մտածում ես կգան ճանապարհ։ Ես ավտոյին չեմ մոտենում, եթե ավտոյի մոտ կատու է ու այդ բանին իրական շատ ծիծաղելի է, մեծ կին է ու խնդրում եմ կօգնեք այդ կատուն։ Բայց վախ իրավիճակ կտեսնելիս կծիծաղեի ինձ թվում է շատ, շատ ծիծաղելի է, շատ։ Ընկերներս միշտ ասում են, պետք է հաղթահարես այդ վախը։